Հարգելի հայրենակիցներ, ինչպես եւ կանխատեսում էինք, նիկոլական բանդան իր եւ բացահայտ եւ թաքնված անդամներով հոգեխանգարմունքի մեջ է։ Ակնհայտ է, որ ամբողջ գիշեր նախագահի հարցազրույցն են դիտել, բայց մենք դրան չենք շեղվում, ինչպես առավոտյան էի խոստացել, ձեզ էլի մի ուշագրավ հատված եմ ներկայացնում նախագահի երեկվա բացառիկ փոդքասթից։ Իրոք ասում եմ, գայթակղություն կար, միանգամից փոխել, Նիկոլը ճիշտ էր, դուք սխալվեցիք։ Դուքի մեջ ներառելով ոչ միայն այն աշխուժակներին, ովքեր հավաքվել էին, նրանց, ովքեր պատրաստ էին արյուն թափելու, այլ նաև նրանց, ովքեր ի պաշտոնե պարտավոր էին կաշվից դուրս գալ եւ հանդարտացնել ժողովրդին, չարեցին։ Ու նաև նրանց, ովքեր այսպես տանը նստած թաքուն, սրտի թրթիռով սպասում էին, թե երբ է Սերժ Սարգսյանը հրաժարական տալու։ Բայց դա տևեց շատ կարճ։ Շատ կարճ։ Եվ մնաց ես որովհետև, այո, ես ինքս ինձ կշտամբեցի, ասեցի, ես ինչ ես անում, ավելի ես ուզում սրել իրավիճակը։